Ma gor var tanyan ande ginj gorpi. Inch ki ak da. Gor man ni ame tari ndek tanu men ovana. Et ayli mer jogurti. Ara eta hasketa edi. Mi duji khuliganer. Mer khex jeg chikavara in banare. Hedevs bana hartsguma. Ha. Սենցը դոկերին բնած, այո։ Այո, այո։ Իմացա, ձերները կծոմա կրսկի իզիվա հեծ է, բան են անում, փոխանակ բան են է, դուք առայն։ Ով է այդպես անում։ Սրա մարդ են, ես էլ եմ։ Քաղաքապետարանի։ Կամ տաղը ալկոգոլիկ տարում ով։ Չէ կամանչում, արա աղջիկա վրա ձեր են բարձ։ Զարում։ Որա ձերը դուք չտեսակ դրան, ձե հետևից բանը հարցկում է, յուպկերը։